Քրիստոսով եղբայրներ, քույրեր, սրտանց չասենք, փառք Աստծուն։ Բոլորս փառավորենք Տիրոջ, որտեղ արժանի է նա։ Փառք Աստծու, փառք Տիրոջը։ Ուզում եմ կարդալ բոլորիս համար Առաջի գիրք Թագավորաց 10-րդ գլուխ 6-րդ խոսքից։ Առաջի գիրք Թագավորաց 10-րդ գլուխ 6-րդ խոսքից։ Սամուել մարգարեի միջոցով Տիրոջից խոսք եղավ Սավուղին։ Սա խոսք եղավ, այսպես է գրված. «Եւ քո վրադ Տիրոջ հոգին պիտի գայ», մեծատառով է գրած Տիրոջ հոգին, այսինքն Սուրբ Հոգին պիտի գայ։ Անոնց հետ մարգարէութիւն պիտի ընես, եւ դուն պիտի փոխվիս, ուրիշ մարդ մը պիտի լինես։ Եւ դուն պիտի փոխվես, ուրիշ մարդ մը պիտի լինես։ Այդպես է գրած։ Ու երբ այս նշանները քո վրադ գան, ձեռքէդ եղած ընես, քանզի Աստուած քեզի հետ է։ Շարունակությունը 9-րդ խոսքից։ Ու երբ անիկա իր կռնակը դարձրեց Սամուէլի քովէն երթալու համար, Աստուած անոր ուրիշ սիրտ մը տուաւ, եւ նոյն օրը այս բոլոր նշանները նոյն օրը կատարուեցին։ Եղբայրներ, քույրեր, առանց Սուրբ Հոգու զօրութեան մարդու կեանքում փոփոխութիւն չի լինի։ Մենք, որ Աստուած մեզ գտացել է, Սուրբ Հոգին է գործել մեր կեանքի մեջ։ Դեղ ինչքան պարզ է, հին ուխտում էլ այդպես եղել։ Մարդու կեանքում փոփոխութիւն լինելու համար Սուրբ Հոգին գործել է։ Քո վրադ Տիրոջ Հոգին պիտի գայ եւ դու ուրիշ մարդ պիտի լինես։ Ինչպիսի՞ մարդ։ Լաւ մարդ, թե վատ մարդ։ Լաւը, փոխված, ազատագրված, մաքուր մարդ։ Եւ ասում է, եւ ուրիշ սիրտ տվեց Աստուած նրան։ Քարեղէն հանեց, մարմնեղէն տվեց։ Այդպես եղել բոլոր ժամանակներում, նորից եմ ասում, Քրիստոսով եղբայրներ, քույրեր, Պենտեկոստի օրը կատարվավ ամենամեծ հրաշքը։ Երբ որ Սուրբ Հոգին իջաւ, մարդկանց կեանքում հրաշք տեղ ունեցաւ։ Եւ դրանից հետո դե շարունակում ենք, 4-րդ գլխում գրված է, երբ որ Տիրոջ զօրութիւն հանգչաւ առաքյալների վրա եւ հավաքված, եւ գրված է, նրանք մեկ սիրտ, մեկ հոգի են։ Մեկ սիրտ, մեկ հոգի դարձողը Տերն է։ Ովքեր որ Տիրոջ Սուրբ Հոգուն տեղ են տալիս, նրանց կեանքում լինում է փոփոխութիւն, կատարվում է մաքրութիւն, կատարվում ազատագրում, կատարվում է բժշկություններ։ Սուրբ Հոգու լեցունության ժամանակ կատարվում է մարգարէություններ։ Դուք նախանձավոր եղէք, Քրիստոսի հարս եկեղեցի, նախանձավոր եղէք, որովհետեւ առաքյալներ ասում են, նա պարգեւների նախանձավոր եղէք, սիրո հետեւից գացէք, պարգեւների նախանձավոր եղէք։ Այնտեղ, որտեղ Սուրբ Հոգին գործում է, նշաններ են լինում, հրաշքներ են լինում, բժշկություններ են լինում, մարգարէություն է լինում, հայտություն է լինում, եղբայրներ, քույրեր։ Որովհետեւ Պողոս առաքյալ ասում է, երբ որ միատեղ հավաքում եք, Սաղմոս կա ձեր մեջ, Սաղմոսը ո՞րն է, ով կար ասի, դա երգն է։ Հետո վարդապետություն կա, դա Աստծո խոսքն է։ Բա երրորդի համար էլ է գրված, հայտություն պէտք է լինի, Տիրոջից պէտք է հայտություն լինի։ Ինչի համար, կարևոր է, անձնականի համար, որտեղ Տերը շատ բաներ հայտնում է։ Անձնականը, որը մեկը կարող է տկար է, մեկը կարող է մխիթարության կարիք ունի, մեկը կարող է հորդորական կարիք ունի, մեկը կարող է վիճակը բացահայտելու մեղք կա, որ ծածկված մեղք կա։ Եղբայրներ, քույրեր, մենք տեսել ենք, երբ որ աստվածային զօրությունը որ գործում է, շատ բաներ ի հայտ է գալիս, շատ վիճակներ բացվում են, բայց նպատակը, որպեսզի ազատագրում տեղ ունենա, մաքրություն տեղ ունենա, բժշկություններ տեղ ունենան, եղբայրներ, քույրեր, սա Աստծո գործն է։ Մենք գրված է, մկրտված ենք, Սուրբ Հոգով մկրտված եկեղեցի ենք մենք, Սուրբ Հոգով։ Եվ առաքյալը բացում է գաղտնիքը, այն հոգին, որ ասում է մեր մեջ է, ինչպեսի հոգի է, ով է գիտի, ինչպեսի հոգի է, զօրության հոգի, զգաստության եւ սիրո հոգի է։ Դա պիտի դրսևորվի։ Մենակ խոսք չի, բառեր չի դա։ Դա պիտի դրսևորի մեր կյանքի մեջ։ Եթե մեր մկրտված ենք Սուրբ Հոգով, պետք է ունենանք լեցունություն։ Ինչի համար առաքյալն ասում է, գնինչ արեք, գրված է, մի գինովցեք գինով, որի մեջ անառակություն կա, այլ Սուրբ Հոգով լեցվեցեք։ Սուրբ Հոգով լեցունության ժամանակ շարունակություն ասում է սաղմոսներով, օրհնություններով։ Այո, երբ որ Սուրբ Հոգու զորությունը ամպ իջնում է, կատարում են ուրախություն, եղբայրներ, քույրեր։ Մարդը չի կարա չփառավորի Տիրոջը։ Հնարավոր չի, որ մարդը չփառավորի Տիրոջը։ Այսօր դրա շատ կարիքը կա։ Այսօր դրա կարիքը կա։ Ես ժամանակին դրա համար եմ ասում, դուք էլ ձեր մեջ կան հին հավատացյալներ, շատերը ճաշակել են Տիրոջ հարության զորությունը, ճաշակել եք թե չէ, հələ հիշեք անցյալի զորությունները։ Երբ որ գալիս էր զորություն, եղբայրներ, քույրեր, ասում էր պատկացյալ լեզուներով երգ էր առաջանում, ասում է, առաքյալն ասում է, Սաղմոս երգեմ մտարությամբ, Սաղմոս երգեմ հոգով։ Սուրբ Հոգով լեցվում են եւ Սաղմոսները Տիրոջը, երգում փառավորում են Տիրոջը, որտեղ շատ կարեւոր է սա, շատ կարեւոր է բոլորիս համար։ Դրա համար պատահական չէ, որ Տեր Հիսուս ասեց առաքյալներին. «Երուսաղեմից չհեռանաք, մինչեւ ինչ գա, մինչեւ Սուրբ Հոգին գա, լեցվեք Սուրբ Հոգով»։ Եթե իրանք այո չլսեին, շուտ դուրս գային, գնային, ոչ մի արդյունք չէր լինի, ոչ մի արդյունք չէր լինում։ Եղբայրներ, քույրեր, բայց նրանց համար պատրաստում էր Սուրբ Հոգին, որ պիտի կատարվի Պենտեկոստեն, եւ դրանից հետո գրված է, նրանք Սուրբ Հոգով լեցված սկսեցին ամենտեղ վկայել Քրիստոսի համար, նրա մարդկանց փրկության համար։ Թող Աստված օգնի։ Սա գրված է 4-րդ գլուխ Գործք Առաքելոց 31 խոսքը, ու երբ աղոթք արեցին, շարժվեցավ այն տեղը, շարժվեց, մինակ այդ տեղը շարժվեցավ։ Գրված է բոլորը մեկ սիրտ, մեկ հոգի են, մեկ սիրտ։ Մենք մտածելով, խորելով չենք կարող այնց անենք, որ բոլորս դառնանք մեկ սիրտ, մեկ հոգի։ Դա անողը ի՞նչն է, ով կար ասի, դա անողը Սուրբ Հոգին է։ Դրա համար ինչի համար է գրված. հոգով գնացեք, մարմնի ցանկություն տեղ մի տվեք։ Հոգով գնանք, գրված է, հոգով ընթանանք, մարմնի գործերը ի հայտ չի երևա։ Այսպես ասում Աստծո խոսքը։ Թող Աստված օգնի, ժամանակն է հիմա։ Մի բավարարվեք, ես պարտավոր եմ ձեզ խնդրել, մի բավարարվեք այս վիճակով։ Այս այն վիճակը չի։ Եկեղեցին պետք է արթնություն ապրի։ Տիրոջ գալստից առաջ պետք է եկեղեցին արթնություն ապրի։ Սուրբ Հոգին պետք է գործի, Սուրբ Հոգով պետք է լեցվի։ Դուք չեք ուզում, նախանձավոր չեք, օրինակ Տերը ինչ ունի այսօր հայտնելու եկեղեցու համար։ Ես Ուկրաինայից եղավ եղբայրից հարցեցի, ասի լավ, Ուկրաինան պիտի պատերազմը լիներ, այսքան բաներ, այսքան փախստականներ, վերջը, բա Տիրոջ էս մի բան չեղավ, ասին չէ, այտենց հատուկ դիպուկ հայտություն չի եղել։ Բայց պետք է լինի, եկեղեցին պետք է ունենա հայտություն, թե եկեղեցու համար, թե երկրի համար, թե իրավիճակների համար։ Համաձայն եք, որ պետք է լինի, այո։ Տեսեք, Ագաբոսի ժամանակ ինչ կատարվեցավ։ Ագաբոսի միջոցով արկարությամբ կատարվեցավ, որ սով պիտի լինի։ Եւ եղավ այդ սովը, բայց նախօրոք Տերը զգուշացրեց։ Ինչ որ բաներ, որ ասենք Տերը ուզում է հայտնել, գրված է եկեղեցու համար, երկրի համար, Տերը հայտնում է, որ եկեղեցուն է, եկեղեցուն, որ արթուն է։ Այն եկեղեցին, որը նախանձավոր է Տիրոջ շնորհքների, Տիրոջ պարգևների։ Թող Աստված օգնի, եղբայրներ, քույրեր, շատ կարևոր է։ Այսօր բոլորիս համար, որ աստվածային զորությունը գործի։ Եթե սովորաբար Գեդեոնի վրա Սուրբ Հոգին չգործեր, այդ համարձակությունը որտեղից։ Եթե Դավիթի վրա Սուրբ Հոգին չգործեր, Գողիաթին ոնց կարող էր գցել գետին։ Հնարավոր բան չէ։ Սամսոնի վրա երբ որ Սուրբ Հոգին չգործեր, Սամսոնը այդքան բաներ ոնց կարող էր անել։ Եղբայրներ, քույրեր, երբ որ ինքը տեղ էր տալիս, Տերը գործում էր, բայց եղավ դեպքեր, որ ինքը սովորաբար մեղքի կյանք ապրեց։ Դալիլան կարողացավ խաբել իրան եւ ինչ արեց, աչքերը հանեցին։ Վերջի պահին զղջաց, հիշում եք, վերջի պահին զղջաց, ասեց ինչ կլինի, օգնի նորից այն զորությունը գա։ Եւ այդ պահին ինչ արեց, կատարվեցավ այդ հրաշքը։ Այդ փուլ եկավ այդ ամբողջ շինությունը, ինչքան մարդիկ մնացին տակը։ Քրիստոսով եղբայրներ, քույր, բայց խի այդպես պետք է լիներ։ Աստված իրան բաներ անում, որ կյանքի բոլոր ինքը հոգով սրբով լեցված լինի, առաջնորդեր ինքը, որ փղշտած ձեռքից ազատեր։ Թող Աստված զորացնի ձեզ։ Ինչի համար առաքյան ասում է, ջանքի մեջ թուրասիրտ մի եղեք, հոգով բորբոքվեք, Տիրոջը ծառայեցեք։ Ովքեր ջանքի մեջ թուրասիրտ են, Սուրբ Հոգով չեն կարող լսել։ Կարևոր է դա, այսօր մի բավարարվեք։ Ես նորից խնդրում եմ, ովքեր փափագում են աղոթների կյանքով, ծոմապահության կյանքով, փափագում են Տիրոջ երեսն են փնտրում, խնդրում են Աստված իր գործը կատարում, անպայման, հնարավոր չի, որ չլինի։ Եվ հիշում եք Տերը կանգնած տաճարում ինչ էր ասում։ Մեծ բարձր ձայնով աղաղակում էր, ասում էր, ինչ էր ասում, ով ծարավ է թող գա։ Եթե ես ծարավ չեմ, ջրի կարիք չեմ զգա։ Ասեն, որ թեկուզ ես լավ ջուր է։ Եթե ծարավ չեմ, ոնց կարող եմ զգալ։ Բայց Տեր Հիսուս ասում էր, ով ծարավ է թող գա, թող գա խմի ձեր փորից կենդանի ջրի, ոչ թե առվակներ պիտի բխեն, գետեր պիտի բխեն։ Սա խոսեց Սուրբ Հոգու մկրտության եւ լեցունության մասին։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, տարեցներ, երիտասարդներ, պատանիներ, մանուկներ, ժամանակն է, որ Սուրբ Հոգով լեցվենք։ Ժամանակն է, որ Սուրբ Հոգին գործի։ Երբ որ Տերը Եզեկիային ցույց տվեց գետը, գիտեք, չէ, գետը, Տիրոջ գետն էր դա։ Դա երկրային գետ չէր։ Ասել մտա, ասեց մտի գետը։ Սկզբից որտեղ է մինչև գետը, ջրի գարշապարը։ Ասեց բավարար չի։ Այսօր հավատացյալներ կան փոքր օրհնությունից բավարարում են։ Մի բավարարվեք։ Ասեց խորասուզվիր, մինչև ծնկներ, ասեց էլի հերիք չի։ Էլի խորասուզվիր, էլի տեղ կա։ Մինչև գոտկատեղ, ասեց էլի չէ։ Եթե գոտկատեղում էր գնար, առաջ կգնար, աջ կգնար, ձախ կգնար։ Ինքը կարող էր մարդկային ձևով էլի գնար, որտեղ ուզենար։ Բայց ասում է, երբ որ արդեն խորասուզվեցի, գետը տանում էր այնտեղ, որտեղ ինքն էր ուզում։ Այո, այսօր որոնք Սուրբ Հոգու տեղ են տալիս, լեցում են Սուրբ Հոգով, տանում այնտեղ, որտեղ ինքն է ուզում, որտեղ իր կամքն է, որտեղ իր գործը պիտի երևնա, եղբայրներ, քույր, այո։ Ինչքան դեպքեր մենք նկատել ենք, Աստվածային զորությունը որ գործում է, չէ, Փարոսի պաշտամունքին ինչքան դեպքեր է լինում։ Պաշտամունքը վերջանում էր, բայց զորության ամպը չէր հեռանում։ Մարդիկ գալիս են մաքրվում են, գալիս են ազատագրվում են, գալիս են ապաշխարում են, գալիս են բժշկում են, եղբայրներ, քույրեր։ Հենց խոսքի ժամանակը մեկը տեսար դիվահար կար չի, մեկը բան ձեներ հանում էր, մոտենում աղոթք անում, ազատագրում էր, եղբայրներ, քույրեր։ Այսօր է ժամանակն է։ Նորից եմ խնդրում, երբևիցե մի բավարարեք այս վիճակով։ Այսօր եկեղեցին պիտի արթնանա։ որպեսզի վերջը մեր ճրագակալները ինչը լինեն, վառվեն, յուղն էլ ունենանք Տիրոջը դիմավորելու համար։ Եկեք կանգնենք Տիրոջ առջեւ աղոթքի, կանգնենք։ Եղբայրներս խոսեն, հետո աղոթքի տեղ կտանք։